Ես չեմ կարող տարբեր մնամ Հիսուսի ներկայությունը, ես չեմ կարող չգնահատեմ նրա վերքերը, ես չեմ կարող մոռանամ այն որ տեսագողգոթայի խաչի վրա որ նա տանջվում էր եւ նրա ձեռքերից եւ ոտքերից եւ կողից արյունը թափվում էր ինձ նրան արշանից փառավորվի իր անունը մենք երախտապարտ ենք իրան նա հիմա իր սիրո հոգիով բարուրել ամես փառք իրան նրա սերը փառվել ամես ես դասում եմ եւ նա ասում է ես քեզ դրոշմել եմ իմ ձեռքերից մեջ մինչեւ այսօր ես քեզ պահել եմ զավակս եւ դու իմն ես ես քոնն եմ կանչիր իմ անունը եւ ես քեզ պիտի ազատեմ քո ձեռքդ պիտի բռնեմ եւ քեզ պիտի անցկացնեմ բոլոր դժվարությունների մեջ եթե գրակով անցնես ես քորչևից պիտի քայլեմ ես պիտի գրկեմ քեզ եւ ոչ քեզ վնաս պիտի չտա եթե ջրերի մեջ ընկնես ես քեզ պիտի ձեռքդ երկարացնեմ եւ պիտի ազատեմ եթե թշնամիները վրա տան եւ որևէ մեկը քո գլխի վրայից մի մաս պիտի չպակսի ես քեզ իմ խոսքով ու հոգով պիտի պահեմ թշնամի երբ որ քո վրա իմ հոգին վահանի նման քարչևը տակայնելու դու ապահով պիտի լինես որովհետեւ ինձ հուսացիր ամոթով պիտի չմնաս կսե ամենակալ Տերը փառք իրան ալելույա փառավորվի Տիրոջ անունը ես ուզում եմ սրբության վրա կանգ առնենք եղբայրներ քույրեր երկրորդ Կորինթացիս 7-րդ գլխի առաջի համար երկրորդ Կորինթացիս 7-րդ գլխի առաջին համար կարդում եմ ուստի սիրելիներ որովհետև մենք այս խոստումները ունենք մեր անձերը մարմնի ու հոգու ամեն կերպ պղծություն մաքրենք եւ սրբությունը կատարելագործենք Աստծո վախովը ես ուզում եմ ուշադրություն դարձնել այսօր այս խոսքերի վրա Առաքյալը Պողոս Սուրբ որ Աստծո կողմից մի գործիք էր եւ հանձնարարված էր Աստծո Սուրբ Հոգու կողմից հետեւյալ խոսքերը նա ուղղեց Կորինթացիներին մաքրենք Այդ խոստումները տեսնելով լսելով, որ Հիսուս խաչվել է մեր մեղքերի համար, Հիսուս գնացել է երկինք, Հովանու ավետարանի 14 գլխի առաջի համարում ասում է, ձեր սրտերը չխռովեն, Աստծուն հավատացեք, ինձ էլ հավատացեք, իմ հորս տանը բնակարաններ կան, եթե ոչ ես կպատրաստեմ եւ նորեն կգամ եւ ձեզ կտանեմ իմ քովս։ Մենք չպետք է որևէ բան ունենանք այստեղ բռնելու, դրա համար այս խոստումը իմանալով եւ ընդունելով հանդերձ մեր Մարմինն ու հոգին ամեն տեսակ պղծությունից մաքրենք եւ սրբությունը կատարելագործենք Աստծո վախովը։ Մենք մեզ պետք է միշտ ամեն ժամ, ամեն րոպե, ամեն վայրկյան Աստծո առաջ տեսնենք եղբայրներ քույրեր, ոչ թե մենակ ստեղ, ոչ թե եղբայրների ներկայության ժամանակ, ոչ թե երբ որ կարդում ենք ավետարանում ծնկի են գալի, այլ գործի տեղը, աշխատանքի տեղը եւ ճանապարհի մեջ Եվ որ ընտանիքում ենք, եւ որ մենակ ենք, առանձին ենք, հակառակորդին չպետք է ուզում ապերի, հակառակորդին ցանկություններ ուզում ապերի, դուք եստես Աստծո արչև, ես այն մարգարեության մեջ ասում եմ, Տիրոջ վախը անօրգանցն է, ով Աստծո վախն ունի, արդեն իսկ իմաստուն է, իմաստության սկիզբը Տիրոջ երկյուղն է, Տերը ինձ մեզ իմաստություն տա եւ իր սուրբ վախը դնի մեր սրտերի մեջ, որ մենք միշտ մեզ տեսնենք Աստծո արչև, ալելույա, ամեն։ Առաջի Թեսաղոնացիս 4 գլխի 3-4 համարներում գրված է. Վասնզի Աստված կկամենա, ուշադիր լսեք ամեն խոսքի շատ կարևոր է, որ դուք սուրբ ըլլաք, երկենաք պոռնկությունից, ձեր մի ամեն մեկը գիտենա իր մարմինը սրբությունով ու պատվով պահել, պատվով, Հիսուսի պատվով, պատվի համար, Հիսուսի պատվի համար, Հիսուսի անվան համար, Հիսուսի համար որպես տաճար ես դու, Սուրբ Հոգին քո մեջ է բնակվում, եւ շատերի մեջ էլ պիտի մտնի։ Այսօր մի երիտասարդ կար, եւ որ աղոթում ենք 3 հոգի էին, Սուրբ Հոգու զորությունը իջավ եւ մկրտվեց Փառտիրոջը։ Եվ որ մենք գալիս էինք, արդեն մեքենայի մոտ ենք, մեզ թվաց, որ ինքը չի մկրտվել, բայց ինքը վկայեց ասավ, մկրտվել եմ, արդեն լեզուներով աղոթում եմ Փառտիրոջը, ալելույա։ Մենք հավատում ենք ու նայում ենք Աստծո խոստումներին, Աստծո ավետարանը խոստումները իրեն հավատացողների համար, գանձա իրեն պաշտողների համար, վերցրու ավետարանի խոսքը, որ ճշմարտությունը եւ նա քեզ ազատ կանի։ Հավատա ու
ու վստահի եւ Աստծո խոսքը ունակա առակացում գրված է մարդու մարմինը բժշկելու օրհնյալ լինի Տիրոջ անունը օրհնյալ լինի նա սուրբ անունը եւ նրա բոլոր խոստումները Առաջին Կորինթացիս 6-րդ գլուխ 12-20 համարներ Առաջին Կորինթացիս 6-րդ գլուխ 12-20 համարներ Ամեն բան ինձ օրինավոր է բայց ոչ թե ամեն բան օգտակար Ամեն բան ինձ օրինավոր է բայց ես բանիմը իշխանության տակ պիտի չավամ Կերակուրները փորի համար են փորն էլ կերակուրու բայց Աստված ասոնք էլ Անոնք էլ պիտի խափանե, իսկ մարմինը պոռնկության համար չէ, հապա Տիրոջը ու Տերը մարմնի համար։ Եվ Աստված, որ Տերը հարուցանեց, մեզ էլ պիտի հարուցանե իր զորությունով, ալելույա, ամեն։ Ինչպես Տերը հարություն առավ այն ցորենի հատը, որ սպանվեց, որ թաղվեց, Աստված նրան իր հազոր բազուկով հարություն տվեց, այնպես էլ մեզ, եթե մեռնենք, պիտի ապրենք մահմեր վրա իշխանություն չունի, որովհետև կյանքը Քրիստոսն է, ով ինձ ընդունե, նա կյանք ունի, ով ինձ ատում է, նա մահն է սիրում, ասում է Առակաց 8-րդ գլխում մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը։ Չգիտեր թե ձեր մարմինները Քրիստոսի անդամներն են, Քրիստոսի անդամները առնելով պոռնիկի անդամներն են, Քավլիցի, չգիտեր թե անոր պոռնիկի կմոտենա, անոր հետ մեկ մարմին կլա, քանզի գիրքը կսե, երկուքը մեկ մարմին պիտի լան, իսկ անոր Տիրոջը կմոտենա, անոր հետ մեկ հոգի կլա, ամեն, այսօր Տերը մեզ մոտեցնում է իրան, փառք իրան, ինքը ներկա է այս վայրում, որ մենք մերժենք պոռնկությունը, մերժենք մեղքը, մերժենք ստությունը, սպանությունը, նենգությունը եւ մերժենք այս չար աշխարհը, որ տվել է Սոդոմ ու Գոմորին անցակացել։ Չգիտեր որ ձեր մարմինները տաճար են Սուրբ Հոգու, որ հոգին ձեր մեջ է, որ Աստծո առած եք ու դուք ձեր անձի տերը չեք, քանզի գնով ծախուառնվեցար։ Ուստի փառավորեցեք Աստված ձեր մարմինների ու հոգիների մեջ, որոնք Աստծուն կպատկանին, ամեն։ Եղբայրներ քույրեր, այսօր, ինչպես եղբայրն ասեց, սա Աստծո է այդ երգը, նվագը, խոսքը, փառաբանությունը, նա որ ամբողջությամբ իր մարմինը տալիս է Հիսուսին, դառնում է սուրբ տաճար, ես ամեն օր խնդրում եմ, ասում եմ Տեր, իմ միտքս մաքրի, որ միտքս պայծառ ու լուսավոր լինի, իմ շրթունքներս մաքրի եւ իմ լեզուս, որ ես հանկարծ պստություն չխոսամ եւ անմաքուր բառեր իմ բերանից դուրս չգա, իմ հոգին մաքրի, իմ սիրտը մաքրի եւ ես մաքուր կլեմ, այն ատեն դու կգաս, կլցնես իմ սիրտը քո ներկայությամբ, դու Հովանու ավետարանի 14 գլխում խոստացել ես, ես ու հայրը կգանք եւ կոթեվանենք, Հայր Աստված Եվ Քրիստոս եկել է օթևանելու, քո սրտի վրա թագավորելու, ընդունիր նրան, բաց սրտի դռները, բաց սրտի դռները, բաց սրտի դռները, որպեսզի փառած թագավորը մտնի եւ ընտրի քանի, եւ այդ ուրախությունը ոչ ոք քեզանից չի կարող առնել, փառավորվի Տիրոջ անունը։ Հռոմեացիս 12 գլխի 1-2 համարները։ Հռոմեացիս 12 գլխի 1-2 համարները։ Արկաղաչեմ ձեզի եղբայրներ, Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ընծայեք կենդանի զոհը, սուրբ, Աստծո հաճելի, որ է ձեր բանավոր պաշտոնը, եւ մի կերպարանվիկ այս աշխարհի կերպարանքով, հապա ձեր մտքի նորոգությունով նորոգվեցեք, որպեսզի քննեք, թե ինչ է Աստծո կամքը, որ բարի ու հաճելի եւ կատարյալ է, ամեն։ Եղբայրներ քույրեր, ես եթե նոր կտակարանը չկարդամ, եթե ես Աստծո խոսքը չկարդամ, ես ինչպես կարող եմ իմ միտքս տալ նորոգման, ես ինչպես կարող եմ հասկանալ նրա պատվիրանների, նրա խոսքի սիրո խորությունն ու լայնությունը, եւ որ կարդում եմ, այն ժամանակ էլ միտքս լուսավորվում է, միտքս պայծառանում է, փառավորվի Տիրոջ անունը, եւ այդ խոսքը ինձ ուժ ու զորություն է տալիս, որպեսզի ես խոսքը պահեմ, ոչ միայն քարոզեմ, այլ իմ անձս ճնշվելով եւ նվաճելով, Տիրոջ անունը փառավորելով եւ Տիրոջ խոսքը պահելով, Տիրոջ երկյուղն ունենամ եւ Աստծո խոսքը պահեմ։ Տերը օրհնի ձեզ, այսօր բժշկության օր է, այսօր Աստծո խոսքը զորացնելու է քեզ
որ դու մերժես մեղքի կյանքը եւ ապրես սուրբ կյանք, որ դու տաճար ես Աստծո սուրբ հոգու, որպեսզի Աստված քո կյանքի մեջ գա եւ լցնի իր ներկայությամբ եւ գետերը բխեն, Աստծո սուրբ ջրերը բխեն եւ մարդկանց վրա երբ որ սրսկի այդ ջուրը իրենց պղծությունից եւ կռապաշտությունից մաքրվեն, ալելույա, ամեն, ինչպես ասում է Եզեկիել մարգարեության մեջ, առաջի Հովանես 3:2-3 համարները, առաջի Հովանես 3-րդ գլուխ 2-3 համարները, սիրելիներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք եւ տակավին հայտնի չէ թե ինչ պիտի լանք, բայց գիտենք երբ անիկա հայտնվի անորպես պիտի լանք, վասնզի անիկա պիտի տեսնենք ինչպես որ է, ամեն ով որ այս հույսը ունի անոր վրա ինքը զին կմաքրե ինչպես անիկա մաքուր է, ամեն, Փառք հույսը լույս է, լույսն Աստված է, լույսը միշտ Աստծո է, խավարը լույսից միշտ խուսափելա ու ծնվելա եւ որ լույսը վառվում է այսօր Աստված քո սրտի տան լույսը վառելա Փառք լույսավոր ես դու լույսավոր է քո սիրտը եւ այս լույսը երկնքից է եկել Հիսուս Քրիստոսի շնորհքով Փառք իրան օրհնյալ լինի Տիրոջ անունը առաջի Պետրոս 2-րդ գլուխ 11 համար սիրելիներ կաղաչեմ ձեզ Պանդուխտների և օտարականներու պես մեկ դիկեցեք մարմնավոր ցանկություններ են, որոնք հոգի դեմ կպատերազմին, ձեր վարքը հեթանոսներու մեջ բարի պահելով, որպեսզի եթե ձեզ չարագործներու պես բամբասեն, ձեր բարի գործերը տեսնելով փառավորեն Աստծուն այցելության օրը, ալելույա, ամեն, օրհնյալ լինի Տիրոջ անունը, հորդորում է մեզ առաքյալը, որ մենք այս աշխարհի մեջ ապրելով, այս օտար աշխարհի մեջ, այս պանդուխտ աշխարհի մեջ, այս փուչ աշխարհի մեջ ապրելով, մեր վարքը մաքուր պահենք, մեր վարքը սուրբ պահենք եւ սուրբ վերաբերմունք ունենանք յուրաքանչյուրի նկատմամբ, օրինակ վերցնելով մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսից, անկը չարչարվեր, բայց փոխարենը սպառնալիք չերտա, այսօր եթե մեզ կպնում են, քիչ ամնում մենք էլ իրանց կպնենք, մեր մեջ հոգու մեջ ալեկոծություն առաջանում, ոնց թե մեզ կպան, մեր հասցեին մի բան ասին, մեզ ցածրացրին, բայց նա Աստված էր, Աստծո որդի, նրան ծեծեցին, նրան ճզմեցին, նրան անարգեցին, փշեպը սակ դրին, նրան ծաղկոտ ծեծեցին, բայց նա չարչարվեց եւ երբեք իր բերանից անեծք բաց չթողեց, այլ ընդհակառակը ասեց, հայր Ների սրանց չեն հասկանում թե ինչ են անում, ախ երանի թե այս իրականությունը եւ այս հոգին եւ այս սերը ձևավորվի մեջ, ձևավորվի քո մեջ եւ մեր բոլորի մեջ Հիսուսի անունը փառավորվի, Փառք իրան, ընդունեք այդ սերը, Տերը փոխանցում է իր խաչի զորությամբ եւ նա անցնում է շարքեշարք, ով որ հիմա բանում է իր սրտի դռները, այդ սերը մտնում է իր մեջ, որպես ինքը կարողանա համբերել, ներել, տոկալ, աղոթել եւ Աստծուն փառավորել, ամենակարևորը, սրանում է կայանում, նեղության, հալածանքի, դժվարության մեջ, որ դու գողացող սիրտ ունես եւ փառաբանող հոգի, որ դու դեմ չես դուրս գալի Աստծո կողմից ուղարկված խրատին, երանելի է մարդը, որ խրատի կհամբերի, նա պսակը կառնի, փառավորվի Հիսուսի անունը, օրհնյալ լինի Տերը։ Առաջի Հովանես 5:10 համար, եւ բոլոր շնորհներու Աստվածը, որ մեզ իր հավիտենական փառքին կանչեց, Քրիստոս Հիսուսի միջոցով քիչ մաղատեն նեղություն կրել են ետքը, ինք ձեզ թող կատարյալ է, հաստատե, զորացնե, հիմնե, իրեն փառք, զորություն, հավիտյանս հավիտենից, ամեն, Տերը զորացնի մեզ, Տերը հաստատի մեզ, Տերը իր խոսքը, որպես ճշմարտություն, ուղի մեզ եւ այն թող ուղեկցի մեր շավիղներին լույս եւ մեր ճանապարհներին որպես շրագ լինի, Աստված օրհնի զորացնի, որ սեղ ամեն մեկը ամբողջությամբ լուսավորված, Աստծո սիրով լցված
վերադառնա իր տուն եւ կարողանա դժվարությունների մեջ հաղթություն ձեռք բերել։ Նեղությունը կգա, ընտանիքում կսկսվի այդ հալածանքը, կլինեն դժվարություններ, բայց համբերող եղեք, երկրագործը տեսեք, նա ցանում է, միանգամայն չի պահանջում պտուղը, նա համբերում է, որովհետև սա կարգ ու կանոն է դրված Աստծո կողմից երկրի վրա, սերմը ցանեցիր, պետք է ջրես, հետո սպասես որ ծիլ տա, հետո պետք է խնամես, հետո պետք է որոմը եւ որ կողքից դուրս է գալի նա այդ միասին ու խանգարումը, պետք է քախան անես, որպեսզի նա աչի եւ պտուղ տա, հետո ժամանակին աշնանը բերքը հավաքես։ Այդպես էլ հոգևոր կյանքում, եղբայրներ, քույրեր, Աստծո խոսքը սերմ է, որ Աստված գցել է մեր սրտերի մեջ, նա որ պարարտ հողի մեջ անկել այդ սերմը, նա պտուղ է տալու։ Շատ հավատացյալներ տարիներով, եւ որ հավատքի մեջ են եղել, հետո թողել են ու հեռացել են եղբայրներ, քույրեր, նա այդ սերմը եղել է փշերի մեջ, քարերի մեջ, որտեղ այս աշխարհի հոգսերը եւ դժվարությունները չի թողել, խեղդել է, որ այդ սերմը աճի։ Այսօր ոչ մի նեղություն, ոչ մի դժվարություն, ոչ մի տառապանք, ոչ մի հալածանք մեզ չի կարող զատել Քրիստոսի սիրուց, Աստծո սիրուց, որ Հիսուս Քրիստոսի շնորհքով է փառավորվի Աստված։ Ուրեմն բերեք կանգնենք նրա սիրո զորության առջև, խնդրենք ասենք Տեր Աստված, ուզում եք Աստծո որդու սերը գա մեր կյանքի մեջ, եւ մենք ոչ միայն այստեղ հավատացյալ լինենք, դրսում էլ, տանն էլ, ճանապարհի մեջ էլ եւ ամենուրեք ամուլույս լինենք եւ քո աստվածային սերը բխի մեր կյանքի մեջ ու փառավորվի քո սուրբ անունը, ալելույա։